Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասանուհի Անի Երանյանը, որը մշտապես աչքի է ընկնում իր ընդդիմադիր հայացքներով, կատարել է հերթական գրառումը։ Այս անգամ նա գրել է. «Այս անհայրենիքների ուզած ապական կերտում եք ձեր լռությամբ ու այս ամեն ինչին հարմարվելով. Բոլոր նիկոլականները թող ինքնակամ unfollow լինեն image-ից. Արյունոտ են այն բոլորի ձեռքերը, ովքեր կողմ են այս իշխանությանը»,» ասված է գրառման մեջ։ Ինչպես արդեն հայտնի է, դեկտեմբերի 12-ին ադրբեջանական կողմը, խախտելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակող համաձայն ընկերությունները, փակել է Արցախն աշխարհին կապող կյանքի միակ ճանապարհը, ոտնահարելով քաղաքացիական բնակչության կենսական շահերն ու իրավունքները։ Բացի այդ, արդեն 24 ժամից ավել է Ադրբեջանը գազ չի մատակարարում Արցախին։ Դերասանուհու վրդովմունքը կապված է վերոնշյալի հետ։